Բայց բանակը մեր ուժերը ազդեցիկը եւ պետք է առաջ գայլի։ Ամբողջ աշխարհի գուրգուրանքը վայելող սփյուռքահայերից սկսած բանող բանակը, ինքը ազատարար բանակը, ինքը հիմքերի վրա ստեղծված բանակը, մեր ազգի հիմքերի, մեր ազգային բանակն է։ Դա յուրաքանչյուր շունչը, մեր շնչառությունն է, յուրաքանչյուր դժվարությունը, մեր դժվարությունը։ Պիտի հաղթարենք, պիտի միասին դուրս գանք, պիտի իրար սիրենք, հարգենք եւ նեցուկ լինենք բանակին, նեցուկ։ Ուրիշ կերպ չլինի։ Գեներալ Մայոր Աստվածաթուր Պետրոսյան։ Շնորհակալություն։